Հովանեսը նախ Կանադայում բժշկական կրթություն ստանալու համար պարապեց, հետո բանակ զորակոչվեց, եկավ ու պարզվեց, Հայաստանում ամերիկյան համալսարանը լավ առաջարկ ունի, ընդունվեց, ամերիկյանի բակալավրիատի առաջին ուսանողներից է։ Ակնկալում եմ բարձրագույն մակարդակի ուսուցման ապահովում և լավագույն կարիերայի հնարավորություններ ամերիկյան համալսարանը ավարտելուց հետո։ Ամերիկյան համալսարանի բակալավրի ծրագրով բուհ է ընդունվել 289 ուսանող, նորաբմուտը տոնական էր։ Բակալավրի ամերիկյան կրթություն բուհը առաջարկում է 3 մասնագիտացումներով։ Նախկին խորհրդային տարածքում առաջին ամերիկյան հավատարմագրված բակալավրի ծրագիրն է։ Համալսարանի ղեկավարությունը առաջին ուսանողներից ավելի է հուզված, պատասխանատվության առյուծի բաժինը ասում են իրենցն է։ Մենք ինչ-որ չափով այս պահին պատմություն ենք կերտում, ամերիկյան կրթությունը ինքնատիպ ու կարևոր կողմեր ունի, ինչպիսին է ակադեմիական ազատությունը, դասախոսների և ուսանողների ղեկավարումը։ 1991-ին ամերիկյան համալսարանը հիմնադրվեց Հայաստանի նախաձեռնությամբ Հայբարեգործական ընդհանուր միության ֆինանսավորմամբ և Կալիֆոռնիայի համալսարանի հետ համագործակցությամբ։ Հայբարեգործական ընդհանուր միության նախագահ Պերթ Ցիթրյանը հայրենիքում առաջինը հենց ամերիկյանի ապագա բակալավրների հետ հանդիպեց։ Ես համար մեծ ուրախալի օր է այսօր, և որ հիշեմ հիմնադրության առաջին օրերը և այսօր գտեսնանք, որ իսկապես ինչպես հայրենիքը գաջի, համալսարանը հետ գաջի։ Բարեգործական միության և ամերիկյան համալսարանի գործակցության մեկ այլ արդյունքի սպասում է Ստեփանակերտում։ Մշակութային կենտրոնի շինարարությունը արդեն սկսել են, ամերիկյան կրթական առավելությունները շուտով կհասնեն նաև արցախցի ուսանողին։ Անի Հակոբյան, Ռոմ Աղաջանյան, Առնյուս։